նորից գիշեր է։ Կարոտես անանց գրկել է հեսիկը մարմինս սիրով։ Ու կարոտակին ամորած սիրով նոր գուրգուրում է հեսիկ տիրուհուն։ Քնած ես իմ սեր, թե դու էլ ես արթուն։ Պատուհանից տակ քեզ էլ չեմ տեսնում։ Հոգնել ես պարոն օրվա գույներից, թե հանգիստ ես փնտրում, որ տեսնես նորից։ Ես չէի կասկածում, որ քնած լինես։ Ալո, լսում եմ, պարոնս խոսիր։ Ներեցեք տիկին, ձեզ պիտի խնդրեմ, որ դուք այցելեք պարոնը խնդրել։ Կարապան, եկեք շտապ հասցրեք պարոն Սաջերմում։ Նրա աչքերի տխուր հայացքում ես ինձ եմ տեսնում։ Ինչ է պատահել։ Չէ, լուրջ բան չկա։ Մի քիչ ջերմում եմ, կանցնի կգնա։ Մի ծիծաղեցրեք, զսպել չեմ կարող ծիծաղս կարգին։ Չէ, դուք չեք ջերմում։ Տիկին, խնդրում եմ, նստես իմ կողքին։ Ասեցիք զանգեմ, երբ որ հասկանամ, թե ինչ էր գրված։ Ես էլ զանգեցի, տիկինս չքնաղ։ Բայց համարեք ես էի խնդրել։ Եթե իմանայիք, որ ես մենակ եմ, դժվար այցելեիք։ Պարոն, չի էլ մտածում, որ նամակներս այսքան ուժ ունեն։ Արի սիրելիս, արագ հագնվենք ու գնանք։ Գնանք իմ տիկին, ուր սիրտդ կուզի, միայն մի խնդրանք, ձեռքս պինդ բռնի։ Ձեռքս պինդ բռնի և մատանիդ էլ ի ցույց աշխարհի թողում միշտ երևա։ Տիկինս գիտես, դինում եմ պահեր ես չեմ հավատում, որ կողքիս ես դու։ Սառն է արդեն, քամիներ մրսում իրեն սուլոցից։ Տերևներն էլ լուռ իջնում էին կամաց ուսերիս վրա։ Իսկ մենք նստած էինք մեր նստարանի տաքուկ բազմոցին։ Իրար փաթաթված դեռ ծիծաղում էինք ամպերին նայում ու գրկում իրար։